Բարև ձեզ, սա օրվա թեման է, իմ այսօրվա զրուցակիցը հայկական խորհրդի փորձագետ Ռոբերտ Ղևոնդյանն է, բարև ձեզ։ Պարոն Ղևոնդյան, ընտրություններն ավարտվեցին, նախնական արդյունքները հայտնի են, իշխանություն ներկայացնող քաղաքացիական պայմանագիրը կարելի ասել վստահ հաղթանակ տարավ, խորհրդարան անցան, բայց եւս 2 կամ 3 ուժեր հավանաբար կանցնեն, ուժեղ Հայաստան դաշինքը, Բարգավաճը դեռ կասկածելի է, սպասելի է այս արդյունքը։ Իհարկե սպասելի էր այս արդյունքը, այն որ կանցնեն այդ 4 ուժերը բազմաթիվ անգամներ մենք նշել ենք, այն որ հերթականությունն էլ հենց այսպեսին կլինի նույնպես նշել ենք Քոչարյանի անցնելու մասով կային կասկածներ, բայց նա կարողացավ փաստացի այս վերջում կարծես թե իր ակտիվությամբ որոշակի ձայներ կորզել հավանաբար Սամվել Կարապետյանից եւ դրա շնորհիվ հաղթահարել Շեմը։ Ինչ վերաբերում է Բարգավաճ Հայաստանին, ապա մի փոքր ավելի համեստ արդյունք գրանցեցին, քան ենթադրվում էր, բայց դեռևս հարց է կանցնեն թե չեն անցնի խորհրդարան, այնուամենայնիվ Շեմին են գտնվում կարծես։ Պարոն Ղևոնդյան, փաստացի Նիկոլ Փաշինյանի կուսակցությունը կարողանա մենակով կառավարություն ձևավորել, վարչապետ ընտրել, բայց մյուս կողմից էլ քաղաքացիական պայմանագիրը չունի խորհրդարանում, չի ունենալու սահմանադրական մեծամասնություն, սա արդյոք խնդիր է իշխող ուժի համար։ Տեսեք, այստեղ շատ կարևոր է Բարգավաճ Հայաստանը կանցնի թե չի անցնի, թեև կարծես թե նույնիսկ անցնելու դեպքում Բարգավաճ Հայաստանի ձայներն էլ բավարար չեն սահմանադրական մեծամասնություն ունենալու համար։ Ամեն դեպքում կառավարություն կազմի Նիկոլ Փաշինյանը միանձնյակ կշարունակի կառավարել քաղաքացիական պայմանագիրը, բայց օրինակ սահմանադրական փոփոխություններ իրականացնելու համար ստիպված կլինի ինչ-որ համաձայնությունների գնալ հակառակ թևի հետ, ընդդիմադիր թևի հետ։ Գուցե Հայաստանի Հանրապետության համար սա ավելի լավ զարգացում է, որովհետև ինչ-որ համաձայնություններ գուցե ձեռք բերվեն։ Իհարկե հաշվի առնելով, որ մյուս թևը Բարգավաճին դեռ մի կողմ թողնենք, ուժեղ Հայաստան եւ Հայաստան դաշինքը հստակ կերպով պաշտպանում են Ռուսաստանի շահերը Հայաստանի Հանրապետությունում, այդտեղ այդ իմ նշած համաձայնությունները շատ խնդրահարույց կարող են լինել, բայց եկեք ամեն դեպքում հույս ունենանք, որ ոչ բոլոր անդամներն են, որ Հայաստանի շահերը ստորադասում են Ռուսաստանի շահերին։ Նկատի ունեմ գուցե ուժեղ Հայաստանում եւ Հայաստան դաշինքում լինեն որոշ անդամներ, որոնց համար Հայաստանի շահերը կլինեն առաջնային։ Այդ դեպքում այդ մարդկանց հետ գուցե համաձայնություն ձեռք բերելու հնարավորություն լինի, թեև մյուս կողմից սահմանադրությունը փոխելու նախաձեռնությունը կարծես թե դառնում է մշուշոտ։ Պարոն Ղևոնդյան, մենք գրեթե ունեցանք նույն պատկերը, ինչ նախորդ խորհրդարանն էր, էլի այսպես ասենք նախկին համակարգից կազմված ընդդիմություն եւ իշխանությունը կոնյունկտուրայի մասով ինչի չհաջողվեց մյուս ուժերին, ինչի չհաջողեցին նրանք, ինչի չկարողացան հաղթարել գոնե այդ մինիմում Շեմը։ Գիտեք, շատ կարևոր հարց եք բարձրացնում, ես վերջերս մի քանի ուղղություններով փորձել եմ վերլուծության ենթարկել եւ հանգել եմ հետեւյալ եզրահանգման, ինչ առաջին անգամ միջազգային չեսնում ձեզ մոտ, այն որ ռուսամետ քաղաքական ուժերը ունեին կոնսոլիդացիոն կենտրոն, ընդ որում ունեին նրանք նաև 2021 թվականի կոնսոլիդացիոն կենտրոն, այլ կերպ ասած կար ինչ-որ մի ուժ, որը ուներ անհամեմատ ավելի շատ ռեսուրսներ, մյուս ուժերը փորձում էին պտտվել նրանց շուրջը, փորձում էին նրանց հետ ինչ-որ համաձայնությունների գալ, կային ուժեր, որոնք փորձում էին ինտեգրվել, օրինակ ինչպես ՀԱԿ-ը այդ քաղաքական ուժի շարքերում, կային ուժեր, որոնց մոտ ստացվեց ինտեգրվել շարքերում, մենք գիտենք, որ դաշինք էր դարձել այդ ուժեղ Հայաստանը, եւ սա բերեց նրան, որ այն արբանյակ ուժերը ձայներ չփախցնին հիմնականում, այլ կարողացան այնպես անել, որ մեկ ընդհանուր ճակատով հիմնականում հանդես կան, իհարկե կար նաև Քոչարյան դաշինքը, կար Ծառուկյանը, որոնց ամենը իր ռեսուրսներն ունեին, բայց նույն Ծառուկյանն ու Քոչարյանն էլ Հայաստան դաշինքի միջոցով նույնպես համագործակցում էին այս ուժեղ Հայաստանի հետ եւ ընթացքում որոշակի քաղաքական տեխնոլոգիաներ մենք տեսանք, որոնց միջոցով այս ուժերը մեկը մյուսի հետ որոշակի փոխանակումներ էին իրականացնում։ Այսինքն կար մի կենտրոն, որի շուրջը պտտվում էին մյուսները։ Ձեր նշած չեզոք քաղաքական ուժերը հիմնականում հարաբերականորեն իրար հավասար ռեսուրսներ ունեն։ Այսինքն նրանք մրցակցում են ոչ թե ինչ որ մեկի ավելի մոտ լինելու համար, ինչպես օրինակ Քոչարյանն ու Սերժ Սարգսյանի հանրապետականը մրցակցում էին Սամվել Կարապետյանին ավելի մոտ լինելու համար, այլ նրանք մրցակցում են մեկը մյուսի հետ առաջինը լինելու համար։ Տեսեք, այստեղ չկար առաջինի հարց։ Ակնհայտ է, որ առաջինը Սամվել Կարապետյանն է եւ այն կոնսոլիդացիոն կենտրոն էր դարձել, որի շուրջը պտտվում էին մյուսները։ Այստեղ կենտրոն չկա եւ բոլորը մրցակցում են առաջինը լինելու համար։ Արամ Սարգսյանը եւ նրա կուսակցիները հայտարարում էին, որ իրենք անցնելու են, Հայկ Մարությանը եւ նրա կուսակցությունը հայտարարում են, որ իրենք են անցնելու եւ այլն, Գուրգեն Սիմոնյանը հայտարարում էր, որ ինքն է անցնելու։ Բոլորը փորձում էին լինել առաջինը, մրցակցում էին մեկը մյուսի հետ։ Եվ դրա արդյունքում բոլորի ձայները մանրվեցին, այդպես նոսրացան, նրանցից որը մեկը չկարողացավ հաղթահարել 4%-ը, ինչն էլ կանխատեսվում էր իրականում։
Պարոն, տեսեք, ընտրություններից առաջ դիսկուրս էր ծավալվել, թե արևմտամետ, ռուսամետ ուժերի, այսպես ասենք, բաժանում կար, հաստատի կարող ենք ասել, որ սա ինչ որ առով ռուսամետ ուժերի հաղթանակ էր, եթե հաշվի առնենք, որ խորհրդարան անցել են հիմնականում նրանք, իսկ նրանք այն ուժերը, որոնք արևմտամետ էին կամ արևմտյան ուղղություն էին բռնել, չեն անցնում արդեն որերորդ անգամ չեն կարողանում հաղթահարել այդ բարիերը։ Գիտեք, մի փոքր այլ տրամաբանության մեջ է պետք դիտարկել իրավիճակը։ Այստեղ խնդիրը ոչ թե այն էր, որ արևմտամետ ուժ անցնի կամ ռուսամետ ուժ անցնի, ռուսամետ ուժերը չէին պայքարում արևմտամետների դեմ։ Նրանք պայքարում էին իշխանության դեմ։ Իշխանությանը անվանել արևմտամետ չի կարելի, թեև նրանք ռուսամետ էլ չեն եւ նրանք կարելի է ասել, եթե այդպես կոշտ ինչ որ գիծ սահմանային գիծ տանենք, բնականաբար իշխանությունները իսկ գծի արևմտյան կողմում են, բայց նրանք հանրապետություն կուսակցության կամ հանուն հանրապետության պես արևմտամետ չեն եւ ռուսամետները պայքարում էին նրանց դեմ։ Ռուսամետները պայքարում էին նրանցից իշխանությունը վերցնելու դեմ, բայց ռուսամետները ունեին պլան B եւ պլան B-ն այն էր, որ նրանք թույլ չտան, որ ազգային ժողովում այնպիսի իրավիճակ լինի, որ իշխանությունները կարողանան համագործակցել ինչ-որ մեկ ուրիշ ուժի հետ։ Եվ նրանք այդ պլանը իրականացրին, այսինքն պլան B-ն իրենք կարողացան իրականացնել, ինչը որոշակի առումով այո, նրանց ամբողջական տոտալ հաղթանակ չէ, բայց գոնե այս մասում պլան B-ն դրված խնդիրներից նվազագույնը նրանք լուծեցին։ Նվազագույն խնդիրը լուծելու համար իմիջիայլոց նրանք անդադ հայտարարում էին, որ գնում են հաղթելու Նիկոլ Փաշինյանը պարտում է եւ այլն, եւ փաստացի այդ տեխնոլոգիան աշխատեց, նրանք կարողացան այնպես անել, որ իրենք լինեն միայն անդիմությունը, եւ հիմա Նիկոլ Փաշինյանը ցանկացած հարցով սկսած համադրության փոփոխությունից մինչեւ այն հարցերը, որտեղ որակյալ մեծամասնություն է պետք, չգիտեմ, Սահմանադրական դատարանի դատավոր է նշանակում, ԲՏԽ անդամ նշանակում եւ այլն, ստիպված է լինելու գնալ նրանց մոտ, թեև Բարգավաճ Հայաստանի չանցնելու դեպքում կարծես թե որակյալ մեծամասնության հարցը կարողանում է լուծել, բայց Սահմանադրական մեծամասնության հարցը ակնհայտորեն միայն համագործակցությամբ է հնարավոր, իսկ համագործակցելը բնականաբար արժանալու է որոշակի գին։ Գաղտնիք չէ, որ Ռուսաստանը ընտրություններից առաջ ամբողջ քարոզարշավի ընթացքում ուղղակի աջակցություն էր ցուցաբերում այն ուժերին, որոնք գործում են, այսպես ասենք, իր հովանու տակ, նաև սպառնալիքներ հնչեցնում Հայաստանի իշխանությունների հասցեին, եղան տնտեսական սահմանափակումներ, տարբեր տեսակի հայտարարություններ, այսօր փաստացի այդ ուժերը, որոնց հովանավորում է Ռուսաստանը, անցել են խորհրդարան, արդյոք Ռուսաստանը կբավարարվի այս արդյունքներով։ Եթե չբավարարվի, ինչ է անելու։ Ռուսաստանը այնիշ կարող էր անել արեց, Ռուսաստանը ինչքան կարող էր վնասել, այնքան որ չփլուզեր ամբողջությամբ Հայաստանի եւ Ռուսաստանի հարաբերությունները, այդքան վնասեց, ուղիղ այդքան, այդպես գիծը իրենք գծեցին եւ միջև այդ գիծը եկան։ Եվ սրանից ավելին կա երկու ճանապարհ, կամ չընդունել, չշնորհավորել եւ գնալ կոնֆրոնտացիոն ճանապարհով եւ կորցնել Հայաստանը ընդհանրապես, կամ շնորհավորել, ինչը կարծում եմ շատ ավելի հավանական է, ես համարյա 100% եմ համարում դրա հավանականությունը, որ շուտով Պուտինը կշնորհավորի, գուցե հենց այսօր կշնորհավորի Նիկոլ Փաշինյանին, շնորհավորել, ընդունել եւ շարունակել աշխատել որոշակի իհարկե ճնշման գործիքները պահելով, որոնցից մեկը հենց նոր կազմված խորհրդարանն է լինելու, որտեղ ճնշման բավական շատ գործիքներ կան, կա Ռոբերտ Քոչարյան, որը ակնհայտորեն Ռուսաստանի շահերը գերադասում է Հայաստանի շահերից։ Ունենալով սա, Ռուսաստանը իմ կարծիքով կոնֆրոնտացիայի այլևս չի գնա, ավելին նշեմ, որ այն ճնշումը, որը կար իմ կանխատեսմամբ շատ շուտով կսկսի նվազել, աստիճանաբար կսկսի նվազել, բայց չի վերանա, որովհետև ի վերջո Հայաստանի իշխանությունը, ինչպես նշեցի, գծի այս կողմում, այլ ոչ թե ռուսական։ Ինչ է սպասվում է առաջիկա 5 տարիներին, ինչ քաղաքական, արտաքին քաղաքական փոփոխություններ են լինելու ներքին առումով, ինչի սպասենք։ Գիտեք, այստեղ առանձին ճյուղավորումներ կան, առանձին պիտի խոսենք, որովհետեւ ընդհանուր գնահատել հնարավոր չէ։ Կարծում եմ Թուրքիա եւ Ադրբեջանի մասով մենք զարգացումներ ենք ունենալու, իհարկե սահմանադրության փոփոխության խնդիրը, որ առաջացել է, գուցե այլևս հնարավոր չլինի Հայաստանում նոր սահմանադրություն ընդունել, որովհետեւ գործընթացը սկսելու համար սահմանադրական մեծամասնությունը անհրաժեշտություն էր, ինչը նշանակում է, որ կարող է օրինակ խաղաղության պայմանագիրը չստորագրվել, ինչը իր հերթին նշանակում է, որ այդ ուղղությամբ զարգացումները գուցե ավելի դանդաղ լինեն։ Թեև ես նշեմ, որ երբ քաղաքացիական հասարակության կազմով Ադրբեջանում էինք, այս հարցը բարձրացրել ենք եւ նրանց մոտեցումը, ադրբեջանցիների մոտեցումը այն էր, որ եթե չստորագրվի, կհասկանանք, թե ինչ կարելի է անել առանց ստորագրելու։ Իսկ գուցե աշխատանքներ իրականացվեն առանց ստորագրելու։ Բայց զարգացումներ ես կանխատեսում եմ Ադրբեջանի ուղղությամբ, Թուրքիայի ուղղությամբ, առավել
եւս Թուրքիան կարծես թե արդեն առաջին քայլերն է անում, տեսանք, որ տնտես վարողները անցան սահման ուղիղ կարծում հանդիպում եղավ եւ այլն։ Այնպես որ ես սպասում եմ, ընդ որում կարճաժամկետ հեռանկարում զարգացումներ են սպասում, շատ հնարավոր է Թուրքիայի սահմանը բացվի շատ ավելի շուտ, քան մենք պատկերացնում ենք։ Ինչ վերաբերում է օրինակ եվրոպական ինտեգրմանը, կարծում եմ այստեղ կշարունակվի դանդաղ գործընթացը առաջ գնալ։ Ամենայն հավանականությամբ 2031 թվականին հաջորդ ընտրությունների ժամանակ մենք նորից այն երկընտրանքի մեջ կլինենք ԵՄ թե ԵԱՏՄ, թեև այս պահին այդ երկընտրանքը մեզ համար չկա, բայց օրինակ Ռուսաստանի համար կա։ Ռուսաստանը նորից 2031 թվականին այդ երկընտրանքը կօգտագործի մեր նկատմամբ, սա այն դեպքում, եթե օրինակ Ռուսաստանի նախագահը ինչ այդ լինի եւ Ռուսաստանի իշխանությունը ինչ այդ գոյություն ունենա, այսինքն 5 տարիների ընթացքում ես չեմ սպասում, որ Հայաստանը ԵՄ-ի անդամակցության դիմում է տալու ազատ առևտրի ռեժիմի խնդիր է առաջանալու, որ ԵԱՏՄ խանգար եւ այլն, բայց վիզաների ազատականացման գործընթացը ամենայն հավանականությամբ շատ կարճ ժամկետում ավարտին կհասնի եւ մենք դա կունենանք եւ այդ ժամանակ օրինակ կարող է Ռուսաստանի ճնշումները նորից սաստկանան, որովհետեւ Ռուսաստանի ձեռնտու չէ, որ Հայաստանը նման զարգացումներ ունենա եվրոպականության հետ, եվրոպական ուղղությամբ։ Այսինքն այս ուղղությամբ ավելի չափավոր զարգացումներ եմ ես կանխատեսում ի տարբերություն Թուրքիայի եւ Ադրբեջանի հետ հարաբերությունների։ Ռուսաստանի հետ հարաբերությունները կմնան այսպես турբուլենտ, ժամանակ առ ժամանակ կսրվեն, ժամանակ առ ժամանակ փոխհասկացվածություն կլինի, ապրանքները կգնան, կարծում եմ, ապրանքները գնալու հետ կապված։ Գուցե նորից ժամանակ առ ժամանակ խնդիրներ լինեն, բայց դրանք կլուծվեն։ Ինչ վերաբերում է Հայաստան-Միացյալ Նահանգներ հարաբերություններին, այստեղ եւս խորացում կլինի առաջին հերթին այն պայմանագրերի ուղղությամբ, որոնք ստորագրվել են Թրիպից սկսած մինչև կիսահաղորդիչներ եւ օգտակար հանածոներ, այսինքն ընդհանուր առմամբ արտաքին քաղաքականության կուրսը չի փոխվի։ Ուղղակի որոշ դեպքերում կլինի ավելի դանդաղ, որոշ դեպքերում մի փոքր ավելի արագ։ Պարոն Ղևոնդյան, շատ էր խոսում, որ հետընտրական կարող զարգացումներ լինեն, փողոցային ցույցեր, պայքարներ, դրա վտանգը կարող ենք ասել, որ արդեն չեզոքացվեց այս հարցում։ Դրա վտանգը իրականում այդքան էլ մեծ չէր ի սկզբանե, որովհետև ռեսուրս չկար այդպիսի զարգացում անելու համար։ Սամվել Կարապետյանի քաղաքական ուժը հանրահավաք անցկացրեց մի քանի օր առաջ, մենք տեսանք, որ այդ հանրահավաքին մասնակիցների քանակը շատ քիչ է ցանցային պայքար մղելու համար կամ հեղափոխության փորձ կատարելու համար եւ կարծել թե նույնիսկ Ռոբերտ Քոչարյանի միանալու, Գագիկ Ծառուկյանի միանալու դեպքում ավելի շատ մարդ է փողոց դուրս գալու իրատեսական չէր, ինչը նշանակում էր, որ ավելի շատ նրանք փորձում են դրա սպառնալիքը օգտագործել, քան իրականում այդ սպառնալիքը գոյություն ունի։ Այո, բազմաթիվ ընտրակաշառքի դեպքեր արձանագրվեցին, կան ձերբակալվածներ, բայց փաստացի այդ ուժերը, որոնց անդամներ էին ընտրակաշառք բաժանողները, հենց անցել են խորհրդարան։ Հիմա ստացվում է, որ օրենք խախտողները հայտնվել են օրենսդիր մարմնում։ Դա արդյոք գիտեք, եկեք համագործակցության կանխավարկածը ամեն դեպքում հաշվի առնենք, եթե դրանից որևէ մեկի օրենք խախտելու փաստը կապացուցվի, ես կարծում եմ, այդտեղ որևէ սահմանափակում չունի իշխող քաղաքական ուժը եւ դատախազը կգնա ազգային ժողով, նրան անձնագրությունից կզրկեն եւ ուղղակի գործ կհարուցվի այդ մարդը կդատապարտվի, եթե նա օրենք է խախտել։ Այս պահի դրությամբ այն ինչ ես եմ տեսել, այն մարդիկ, ովքեր առերևույթ անցակի մեջ կասկածվում են, ձերբակալված են, նրանց նկատմամբ վարույթներ են հարուցված եւ հետագա ընթացքը կլինի ըստ իրավական կարգավորումների։ Քաղաքական իմաստով հասկանում եմ ձեր մտահոգությունը, բայց հիմա սա է մեր իրականությունը, ուրիշ իրականություն չունենք։ Եվ եւս մեկ խնդրահարույց հարց կար, շատ խոսվեց, նաեւ փաստերով է ապացուցես, որ Ռուսաստանից եկած շատ հայեր Հայաստանի քաղաքացիներ մասնակցեցին այս ընտրություններին, ընդամենը 1 օր գալով մասնակցելով եւ հեռանալով։ Ես երկքաղաքացիների ընտրություններին մասնակցելու հարցին ոնց եք նայում, արդյոք կա օրենսդրական փոփոխության կարիք, ոչ մասնակցել, թե մարդու ընտրություններին մասնակցելու իրավունքը մարդու հիմնարար իրավունքներից մեկն է եւ սահմանափակել ժողովրդավարական պետությունը դա չի կարող։ Դա մոտավորապես նման է նրան, որ Ժիրինովսկին մի քանի տարի առաջ ասում էր, թե եկեք միջև 30 տարեկան մարդկանց զրկենք ընտրելու իրավունքից, որովհետեւ մեզ չեն սիրում։
այդպես չի կարելի։ Դրա փոխարեն կան այլ մեխանիզմներ, որոնք ավելի ժողովրդավար են։ Օրինակ, մարդու իրավունքները, քաղաքացու իրավունքները կապել քաղաքացու պարտականությունների հետ։ Պարտականությունները բազմաթիվ են, սկսած մարդկանց համար բանակում ծառայելուց մինչև հարկ վճարել եւ այլն, բազմաթիվ պարտականություններ ունեն քաղաքացիները եւ կարելի է ինչ-որ մեխանիզմ մտածել, ճիշտ ասած, դա պիտի անեն հավանաբար մասնագետները, ես միայն քաղաքական միտքն եմ ցանկանում ներկայացնել, ինչ-որ մեխանիզմ մտածել, որ եթե մարդը այս չափանիշներից որևէ մեկով գոնե որևէ պարտականություն կատարել է, նա ընտրելու իրավունք ունի։ Եթե մարդը թողել գնացել է Հայաստանից 20 տարի, երբևէ Հայաստանի հետ որևէ շփում չի ունեցել, ոչ հարկ է վճարել, ոչ այստեղ ծառայել է, ոչ, չգիտեմ, որդիների այնտեղ մեծացել են, այնտեղ քաղաքացի են, միայն ինքն է Հայաստանի քաղաքացի, ոչ մի կապ չի ունեցել, այդ դեպքում կարելի է նշել, որ թեև այդ դեպքում էլ հավանաբար անհրաժեշտ է ինչ-որ մեխանիզմ ամեն դեպքում մտածել, որ նա կարող է մասնակցել, բայց եթե օրինակ գա 6 ամիս Հայաստանում աշխատի այսպես ինչ-որ մի բան, այսինքն մեխանիզմը կա, եթե ցանկանում ես, արի քո պարտականությունների ինչ-որ մի բանը կատարի, դրանից հետո մասնակցի ընտրություններին, որովհետեւ այսպես չլինի, որ մարդը ընդհանրապես Հայաստանի հետ կապ չունի, մեկ էլ գալիս է 2 ժամով գնում է ինչ-որ մեկին ընտրում, թողում գնում է ու էլի Հայաստանի հետ կապ չունի։ Շնորհակալություն։ Սա թեման էր իմ զրուցակիցը հայկական խորհրդի փորձագետ Ռոբերտ Ղևոնդյանն էր, կհանդիպենք առայժմ։